Շնորհակալ եմ, հարգելի բարեկամներ, ազգային ժողովի հայտարարության նախագիծը, որը մշակել և շրջանառության մեջ է դրել Հայաստան խմբակցությունը, համաձայնեցված մյուս մեր ընդդիմադիր գործընկերների, պատիվ ունեմ խմբակցության հետ, վերաբերում է ՀԱԿՎ քաղաքացիական օրենսդրական նախաձեռնության առաջադրած օրակարգային հարցի մասին։ Հայտարարության նախագծի անհրաժեշտությունը բխում է հետևյալ երկու կարևոր հանգամանքից։ Առաջինը այն, որ առաջին անգամ հաջողված նախադեպ մենք ունենք, երբ քաղաքացիական նախաձեռնության կարգով ներկայացվում է անհրաժեշտ 50,000 ստորագրությունը, ինչը նախատեսված է սահմանադրությամբ, 58,000 քաղաքացիներ միացել են այս նախաձեռնությանը և ինքը համարվելով որպես իրավական ժողովրդավարական պետության կարևորագույն ինստիտուտ, երբ քաղաքացիները իրենք են մասնակցում օրինաստեղծ աշխատանքին անմիջականորեն, սա առաջին հաջողված դեպքն է։ Եվ հետևաբար հայտարարության մեջ հատուկ շեշտվում է այս հարցի կարևորությունը։ Երկրորդ հանգամանքը վերաբերում է նրան, որ հատկապես այս նախաձեռնության արժևորումը նրանում է, որ ազգային կարևորագույն հարցերի է վերաբերում, այն է Արցախի ինքնորոշման իրավունքի անվերապահ ճանաչում և դրա դեմ ուղղված որևէ գործողություն դատապարտելի համարելը և քրեորեն պատժելի արարք որակելը և հայոց ցեղասպանության դեմ իրականացվող գործողությունները քրեականացնել, այսինքն հայոց ցեղասպանության ճանաչմանը, դրա վնասարարության, դրա բացական հետևանքների դեմ իրականացվող այսպես գործողությունների տրամաբանության մեջ քրեականացնել այն բոլոր արարքները, որոնցով փորձե արվում նսեմացնել հայոց ցեղասպանության փաստը, դրա ճանաչումը կամ հետևանքների վերացման ուղղված աշխատանքները։ Եվ շատ կարևոր է, որ քաղաքացիական նախաձեռնության շրջանակներում սա նաև կարևոր գործիք է, այն քաղաքական ուժերի նկատմամբ հասարակական վերահսկողությունը իրականացնելու առումով, որոնք որ նախընտրական իրենց ծրագրերում և իրենց հայտարարություններում ամրագրել են նորմեր, որոնք որ անհրաժեշտ է քաղաքացիների կողմից նաև ընթացիկ վերահսկողություն իրականացնելու առումով։ Այս առումով նախաձեռնության, ուրեմն հայտարարության նախագծում հատուկ հիմնավորման մեջ հատուկ մեջբերվում են ներկա ազգային ժողովի բոլոր երեք քաղաքական ուժերի նախընտրական ծրագրերից որոշ հատվածներ, ինչպես նաև գործող կառավարության ծրագրի առանձին դրույթներ, որոնք հստակորեն ամրագրում են, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը բոլոր այս երեք քաղաքական ուժերի տեսակետից առումով և նրանց գործողությունների նպատակայնությամբ ենթակա է պաշտպանության։ Ես հակիրճ անդրադառնամ այդ հարցին, այդ մեջբերումներին, այսպես Հայաստան Դաշինքի նախընտրական ծրագրում նշվում է, մեջբերվում է խաղաղ բանակցությունների նոր փուլով հասնել Արցախյան հիմնախնդրի արդարացի լուծմանը, ջանքեր գործադրելով ԵՀԿ Մինսկի համանախագաների միջնորդությամբ բանակցային գործընթացի վերսկսման համար նպատակաուղված ինքնորոշման իրավունքի հիման վրա Արցախի տարածքի վերականգմանը և հետ երաշխավորված ցամաքային անվտանգ կապի ապահովման։ Պատիվ ունեմ Դաշինքի նախընտրական ծրագրում մասնարարապես նշվում է, մեջբերում, Արցախյան հիմնախնդրի վերջնական կարգավորումն ու տարածաշրջանի կայուն զարգացումը հնարավոր է բացառապես Արցախի բնակության անվտանգության ու բոլոր հիմնարար իրավունքների հարատև ապահովման և Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման արդյունքների ճանաչման միջոցով։ Իսկ արդեն ազգային ժողովի մեծամասնություն կազմող քաղաքացիական պայմանագրի նախընտրական ծրագրում մասնարարապես նշվում է, մեջբերում, մի մասն ենք մենք մեջբերել այստեղ,
Մոտակա տարիներին մեր գլխավոր խնդիրը պետք է լինի Արցախի ժողովրդի անվտանգության ապահովումն ու Ղարաբաղյան հակամարտության խաղաղ եւ համապարփակ կարգավորումը, հիմնված Արցախի ժողովրդի ինքնորոշման առանց սահմանափակումների իրականացման վրա, որը բխում է Արցախի ժողովրդի գոյութենական վտանգներին դիմակայելու անհրաժեշտությունից, այն փաստը, որ մարդու իրավունքների զանգվածային խախտումների եւ զանգվածային ոչրագործությունների հետևանքով հայաթափվել են Արցախի բոլոր այն տարածքները, որտեղ հաստատվել է ադրբեջանական վերահսկողություն, մատնանշում է, որ Արցախի ժողովուրդը չի կարող գոյատևել Ադրբեջանի ենթակայության ներքո։ Ղարաբաղյան հակամարտության վերջնական կարգավորումը տեսնում ենք Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի լիարժեք իրացման եւ Արցախի կարգավիճակի վերջնական հստակեցման տեսքով, առաջնորդվելով անջատում հանուն փրկության սկզբունքով։ Հայաստանի Հանրապետությունը շարունակելու է լինել Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը եւ շարունակելու է աշխատել Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանության ուղղությամբ։ Արցախյան հիմնախնդրի բացառապես խաղաղ կարգավորման համար առանցքային կարևորություն ենք տալիս ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության ձևաչափի շրջանակներում բովանդակային բանակցությունների անցկացմանը։ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահությունը հիմնախնդրի կարգավորման միակ ընդունված միջազգային ձևաչափն է։ Բանակցային գործընթացում Հայաստանի առաջնահերթություններից է լինելու այն տարածքների դեօկուպացիան, որի վրա ինքնորոշվել է Արցախի ժողովուրդը, նախ եւ առաջ նախկին լղին բնակավայրերի վերադարձն Արցախի վերահսկողության ներքո խաղաղ բանակցային ճանապարհով, ինչը հնարավորություն կտա տեղահանված անձանց վերադառնալ իրենց տները։ Սա, ինչպես նշեցի, քաղաքացիական պայմանագրի նախընտրական ծրագրային դրույթների մի հատվածն է եւ Հայաստանի Հանրապետության գործող կառավարության 2021-26 թվականների ծրագրի Ղարաբաղյան հիմնախնդրի անվանումը կրող 1/3 բաժնում մասնարարապես նշված է. Առաջիկա տարիներին կառավարության գլխավոր խնդիրը պետք է լինեն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության ապահովումն ու Ղարաբաղյան հիմնախնդրի խաղաղ եւ համապարփակ կարգավորումը։ Ղարաբաղյան հիմնախնդրի վերջնական կարգավորումը կառավարությունը տեսնում է ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության ներքո Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի հստակեցմամբ հայտնի սկզբունքների եւ տարերի, այդ թվում ինքնորոշման իրավունքի հիման վրա։ Այսինքն, ինչպես նշեցի, բոլոր քաղաքական ուժերի նախընտրական ծրագրերի, նաեւ գործող կառավարության գործող ծրագրում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի պաշտպանությունը անվերապահորեն ստանձնած պարտավորություն է։ Հետևաբար այս նախաձեռնության նաև նպատակը հետևողական լինել նախընտրական ծրագրով արված խոստումներին եւ իրականացնել այս կոնկրետ քայլը։ Իդեպ արձանագրենք նաեւ, որ մենք մեր հիմնավորման մեջ ենք նշել այս հայտարարության նախագծի, այնուամենայնիվ ազգային ժողովի կողմից նման հայտարարության ընդունումը չափազանց կարևորվում է նաև միջազգային հարթակում Արցախյան հարցի հետևողականության ցուցաբերման առումով, որովհետև եթե քաղաքական ուժերը իրենց նախընտրական ծրագրում հայտարարելով այս ամենի մասին իրականում չեն իրականացնում դա, սա նաև թե ներքին առումով հասարակության տեսակետից, հանրության տեսակետից ստացվում է, որ ուղղակի խապել են քաղաքացիներին, հանրությանը, միջազգային ասպարեզում էլ ընկալում է, որ սրանք, նկատի ունեմ քաղաքական ուժերը, որոնք որ ժողովրդի առաջ խոստանում են մի բան, գալիս են իշխանության կամ ստանում են մանդատ ժողովրդի անունից գործելու եւ իրականացնում են ուղի խակառակը, կամ քանի որ մեծամասնություն կազմող քաղաքացիական պայմանագիրը իր որոշմամբ է մեծ հաշվով հնարավորություն տալու այս հայտարարությունը ընդունել կամ մերժել, կամ պետք է առաջարկի նախընտրական ծրագրի եւ կառավարության ծրագրով ամրագրված ստանդարտ պարտավորությունը իրականացման այլ ճանապարհային քարտեզ։ Եթե դա էլ չի անում, բնականաբար վերջին լուծումը մնում է հրաժարական եւ հեռացում։ Տրամաբանական կապ է ամենը իրար հետ։ Մեր այս հայտարարության բովանդակությանը ծանոթ եք դուք բոլորդ, նաև այս հայտարարության վերաբերյալ կազմակերպվել է լսումներ նոյեմբերի 24-ին ազգային ժողովի դահլիճում, հնչել են նաև առաջարկություններ, որոնց մի մասը ենթակա են իրացման։